Իրավական շաբաթ։ Երեխաները արդարադատության համակարգի հետ առնչվելիս կրկին զոհ են դառնում, ինչ քայլեր են կատարվում խնդրի լուծման ուղղությամբ։ Կրթության աշխատանքի և մաչելի պայմանների իրավունք, ինչ խնդիրներ են ունենում հաշվանդամները և ինչպես լուծել։ Արդարադատության մարմինների հետ առնչվելիս երեխաները հաճախ կրկնակի տրավմայի են ենթարկվում։ Պատճառն այն է, որ Հայաստանում անչափահասների արդարադատության առանձին համակարգ չկա։ Ասլ Կարապետյանն իր ռեպորտաժում արդարացել այն խնդրին, թե ներկայումս ինչ աշխատանքներ են տարվում տվյալ ոլորտում երեխաների իրավունքների պաշտպանության ապահովման ուղղությամբ։ Մանրամասն ռեպորտաժում։ Հայաստանում երեխաներն ու չափազանցի կանգնում են միևնույն արդարադատության համակարգի առջև, չնայած նրանց խիստ տարբեր զարգացման կրթական և ֆիզիկական կարիքներին։ Առանձին արդարադատության համակարգի բացակայության հետևանքով երեխաները հաճախ կրկնակի զոհ են դառնում, մինչդեռ նրանք իրենց հատուկ կարգավիճակը ճանաչված տեսնելու և պաշտպանված լինելու կարիք ունեն։ Գիտեք, դա տարբեր երկրներում տարբեր ձևի է կիրառվում, ոչ բոլոր երկրներում կա հատուկ, օրինակ, միայն անչափահասների դատարան։ Եվ դա ոչ միշտ խորհուրդ է տրվում։ Ինքը այո ներառում է, որ լավագույն դեպքում լինի մի օրինակ առանձին օրենք, օրենսդրություն, որը միայն վերաբերվում է անչափահասների արդարադատությանը։ Ջորջ Աբաջյանը մեզ հետ զրույցում նշում է, որ թեև Հայաստանում չկա երեխաների արդարադատությանը վերաբերող առանձին օրենք, որը ենթադրում է ունենալ նաև մասնագիտացված դատարաններ, մասնագիտացված ոստիկանական քնչական դատախազական համակարգ, սակայն կան դրույթներ տարբեր օրենքներում և օրենս գրքերում։ Իրավախախտում կատարած անչափահասների հատուկ ստեղծագործական կենտրոնի տնօրեն Գայանե Հովակիմյանը խոսում է ներկայումս այս ոլորտում կատարվող աշխատանքների մասին։ Օրենսդրության մեջ մենք քայլեր ենք կատարում, որպեսզի առանձնացված ձևով երեխայի նկատմամբ մոտեցումը ընդհանուր օրենսդրության մեջ շեշտադրված լինի։ Երեխայի կարիքը, երեխայի պահանջմունքը և երեխայի նկատմամբ առանձնահատուկ մոտեցման անհրաժեշտությունը։ Նախորդ տարի արդարադատության նախարարության և ՅՈՒՆԻՍԵՖ-ի համանախաձեռնությամբ ստեղծվել է անչափահասների արդարադատության խորհուրդը, որի գործունեության ընթացքում քննարկվելու են երեխաների արդարադատության մատչելիության հարցերը։ Ոստիկանությունը, դատական համակարգը, դատախազությունը, քրեակատարողական ծառայությունը արդյոք ունեն բավարար ռեսուրս, և եթե չունեն, ինչ անհրաժեշտ մոտեցումներ պիտի զարգացնեն, արդյոք օրենսդրության մեջ ապահովված են բոլոր տեսակ բոլոր նորմերը և բոլոր պայմանները, որպեսզի երեխան, որն առնչվում է օրենքին, երեխան, որը կատարել է իրավախախտում, ու երեխան, որը տուժող է, երեխան, որը վկա է, ու երեխան, որը որևիցե ձևով առնչվում է, հա, օրենքին, լինի պաշտպանված և լինի նաև չվիկտիմիզացված։ Ջորջ Աբաջյանն էլ հայտնեց, որ ներկայումս մոնիտորինգներ են կատարվում, որոնք ուղղված են օրենսդրական դաշտի բարեփոխմանը։ Թե միջազգային, թե ազգային փորձագետի հետ հիմա վերանայում ենք որոշակի օրենքներ, քրեական, քրդատ, քրեակատարողական, ու տեսնել, որտեղ կարող ենք անել առաջարկություններ և ավելի մոտեցնել օրենքները երեխաների կոնվենցիային լավագույնս։ Նրա խոսքով դրական առաջընթաց է այն, որ քրեական դատավորության նոր օրենսգրքի նախագծով արդեն իսկ ամրագրված է, որ անչափահասը պետք է հարցաքննվի հոգեբանի ներկայությամբ, ինչը կբացառի երեխայի կրկնակի զոհ դառնալը։ Աշխատանքներ են տարվում նաև արդարադատության համակարգի աշխատակիցներին վերապատրաստելու ուղղությամբ։ Մենք իրականացրել ենք տեղեկատվական բազայի տվյալների մշակում, իրականացրել են կարողությունների զարգացում, քնչական անձնակազմի համար ձեռնարկի վերապատրաստում, և հուսան, որ քայլ առ քայլ, համենայն դեպս ես ինքս շատ ջատագով եմ, որ այո, իմ համար վերջնական տեսլական է առանձին օրենքը, և եթե նույնիսկ մենք դեռևս չենք կարող այդ մասին խոսել, որովհետև դա շատ ոչ մոտ ապագայում է, ապա գոնե թե առկա օրենքների մեջ մենք պիտի ունենանք առանձնացված մոտեցում երեխայի հատուկ կարիքին, երեխայի հատուկ պահանջների։ Հայաստանում գրանցված է հաշմանդամություն ունեցող 200,401 քաղաքացի, որը կազմում է հանրապետության բնակչության 6.6%-ը։ Հաշմանդամների խնդիրները շարունակում են հրատապ մնալ,
Ինչ տեսք են դրանք եւ ինչ լուծումներ կան։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Աշխանդամություն ունեցող քաղաքացիները շարունակում են խնդիրների բախվել բոլոր ոլորտներում, նշում են մասնագետները։ Առաջինը կրթությունն է։ Ունիսոն հասարակական կազմակերպության հանրային կապերի ղեկավար Մարիաննա Չալիկյանի խոսքերով, չնայած համակարգն արդեն գործում է, սակայն բացերը շատ են։ Բայց միևնույն ժամանակ մեզ մոտ դպրոցներում պայմանները, ռեալ պայմանները ստեղծված չեն, ոչ մի չափորոշիչներ մշակված չեն։ Այ օրինակ ներառական դպրոցը ինչ է մասնագետ պարտավոր կերպով պետք է ունենա, ինչ տեխնիկա պետք է ունենա, ինչպիսի ծառայություններ պետք է մատուցի, որովհետև մեզ թվով երեխաներ դուրս են մնում փաստացի ու դպրոցին չես կարող մեղադրել, որովհետև այսօրվա դրությամբ նա կարող է պահել 3 մասնագետ։ Հաջորդը մատչելի պայմաններն են։ Հասարակական կազմակերպության ներկայացուցիչի փոխանցման պետք է բոլոր հանրային շինությունները լինեն մատչելի։ Չի դա կլինի դպրոցներ, չգիտեմ, դատարաններ, մարզպետարանների շենքերը եւ այլն, քանի որ մեծ մասը դրանցից կառուցված է 2006 թվականից առաջ, պարտադրել օրենքով մենք օրինակ դրանք չենք կարող։ Ըստ պաշտոնական վիճակագրության Հայաստանում կա հաշմանդամություն ունեցող 8005 երեխա, որը կազմում է մեր երկրի երեխաների շուրջ 1%-ը։ Հիմք ընդունելով միջազգային պրակտիկան, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի երեխաների պաշտպանության փորձագետ Արտակ Շաքարյանը նշեց, որ միջինացված այդ թիվը 2.5% է։ Սա նշանակում է, որ մոտ 12000 հաշմանդամություն ունեցող երեխա անտեսանելին սոցիալական ծառայությունների համար։ Իսկ 12000 երեխա չեն ստանում բուժական օգնություն։ 12000 երեխա զրկված են իրենց իրավունքներից։ Սա մի հարց է, որ մենք պետք է հասկանանք, հասարակությունը պետք է հասկանա դրա այդ հարցի կարևորությունը, պետք է հասկանա դրա լրջությունը, եւ մենք պետք է կարողանանք այդ 12000 երեխայի իրավունքները պաշտպանել։ Եթե նախկինում հաշմանդամների խնդիրները փորձում էին լուծել սոցիալական պաշտպանության միջոցով, ապա ներկայումս հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության եւ ներառման մասին օրենքի նախագծով փորձ է արվում ապահովել նրանց ապրելու եւ հասարակական կյանք ներգրավելու իրավունքը, ասում է լիարժեք կյանք հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Մաղաքյանը։ Ներկայումս նախատեսվում է նախագծի լրամշակ բաց տարբերակը ներկայացնել կառավարության հաստատման։ Օրենքի առաջնությունը առաջացել է այն պահից, երբ որ Հայաստանի Հանրապետությունը իր ստորագրությունը դրեց հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության կոնվենցիայի տակ, և 2010 թվականի աշնանը վավերացվեց ազգային ժողովի կողմից, և այդ պահից արդեն առաջին քար Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը հարմարեցնել այն նոր իրավիճակին։ Պարոն Մաղաքյանը նշում է, որ այս նախագծով փորձի արվում լուծել մինչ այս հիշատակված խնդիրները, ինչպես նաև դրանցից թերևս ամենաառաջնայինը՝ հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքով ապահովելու խնդիրը։ Աշխատանքային իրավունք են հիմնական իրավունքներից է, որը ապահովում է և կամուրջ է հանդիսանում սոցիալիզացիա և այլ իրավունքների օգտվելու հնարավորություն, այսինքն տնտեսական կայունություն, այս բազմաթիվ, այսինքն պատշաճ կրթություն, որպեսզի պատշաճ աշխատանք ունենա անձը, մի խոսքով, այսինքն ամրակրվել է սոցիալական ձեռնարկությունների անհրաժեշտությունը։ Ահա այն, ինչ առանձնացել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։